just like a samba that swings so cool and sways so gently that when she passes, each one she passes goes. Ողջույն, եթերում կրկին կանգար երկուսի համար հաղորդաշարն է։ Ասում են, գեղեցկությունը չէ, որ սեր է ծնում, այլ սերն է, որ ստիպում է տեսնել գեղեցիկը։ Այսօր մեր հաղորդման կանգարում սիրով համաձայնվել են ներկա գտնվել Երևանի պետական կոնսերվատորիի պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ, կոմպոզիտոր եւ կոմպոզիտորների միության նախագահ պարոն Արամ Սաթյանը։ Բարև ձեզ, պարոն Սաթյան։ Բարև ձեզ։ Կարծում եմ լավ տրամադրությամբ եք մեզ հյուրընկալել։ Անշուշտ։ Որովհետև դուք այսօր նաև ունենալու եք եւս մեկ անակնկալ հյուր, որը կարծում եմ էլ ավելի կբարձրացնի ձեր տրամադրությունը։ Շատ ուրախ եմ։ Ինչպե՞ս եք։ Ոնց որ թե լավ։ Հա, դե փառք Աստծո։ Ես ուզում եմ իմ առաջին հարցը ձևակերպել այսպես, սկսել ձեր գերդաստանից, ձեր արմատներից, որովհետև փաստորեն դուք Սաթյանների երկրորդ ծերունն եք։ Այո, ստեղծագործական։ Ստեղծագործական բնականաբար Աշոտ Սաթունց, Սաթյան, Արամ Սաթունց, հետ երրորդը ես։ Երրորդը դուք եք։ Ունեք ձեզ հետնորդներ։ Այո, 4 հոգի հետնորդ։ Օհ։ Իմ որդին է Դավիթը, որը ես կոմպոզիտոր է, ապրում է Լոնդոնում, ավարտել է այնտեղ արքայական ակադեմիան, եղբորս տղան, որը Հունաստանում էր հիմի ժամանակով այստեղ է, Ռուբեն Սաթյանը, Արտուր Սաթյանը, որը Բեյրութի կոնսերվատորիայի պրոֆեսոր է, Փայլուն Ջազմեն, և Աշոտ Սաթյան կրտսերը, դա Աշոտ Սաթյանի թորն է, և նայել է զբաղվում կոմպոզիցիայով, բավականին հաճախ իր գործերը նուագում են նամանանդ դաշնամուրի համար, երկու դաշնամուրի համար, երեխաների համար շատ է գրում, էստրադային գործեր ունի, հետաքրքիր գործերը։ Այդպես ամբողջ գերդաստանով հավաքվում եք, ես ինձ հետաքրքիր է, էլի ինչ մեջլիսի եք մտնում, ոնց է կատարվում այդ արարողությունը, մեկդ մեկի հերթ տալիս եք, նվագում եք, ինձ հետաքրքիր է, այդքան երաժիշտ մի գերդաստանում, ով ում է զիջում։ Առաջներում եմ հիշում, երբ որ երեք եղբայր, հայրս, Աշոտ Սաթյանը, հետո ավելի տարիքով մեծ էր կանստե հայրս, Արամ Սաթունցը, և ամենամեծ եղբայրը, Պավելը, որ նրանք հավաքում էին մեր տունը, բոլորն էլ հիանալի նուագում են տարբեր գործիքների վրա, գիտար, մանդոլին, դաշնամուր, ջութա, գեվալին եւ այլն, մենք փոքր երեխա էինք, որպես հարվածային գործիքներ, ուրեմն օգտագործում ենք աթոռները եւ փորձում ենք հետները նվագել։ Իսկ այժմ շատ դժվար է, որ ասեմ, բոլորս հավաքում ենք մի տեղ, որովհետեւ տարբեր երկրներ են եւ այլն, բոլորը ունեն իր ծրագրերը, կյանքը ավելի երևի արագ է ընթանում, բոլորը իրենց ծրագրերը ունեն, բոլորը աշխատանքի մեջ են, մեկը ձայնագրություն է անում, մեկը համերգ է պատրաստում, մյուս արդեն համերգի մեջ է, այսպեսի, այո, անընդհատ գործերի մեջ են։ Գերդաստանով հավաքվեք, մի հատ ընես լավ, լավ կլինի, ես էլ եմ երազում, ուզում եմ մի հատ ընես համերգ անեմ, եթե Աստված օգնի, Աստված միշտ օգնում է, դուք իրան խնդրեք, դիմեք, ինքը ձեզ կօգնի։ Ես շատ շնորհակալ եմ Աստծուն, միշտ Աստված օգնում է, որ բոլորի ստեղծագործությունները մի երեկոյի ընթացքում կատարվի, կարծում եմ հետաքրքիր կլինի։ Իսկ արմատներով որտեղից են։ Մեր արմատները հայերական կողմից, ուրեմն դա Զանգեզուրն է, Խնձորես գյուղը։ Ճիշտ է, այնտեղ ոչ հայրս է ապրել, ոչ ծնվել նույնիսկ, ոչ ես, բայց Խնձորեսկում գտնվում է Արամ Սաթունցի անվան երաժշտական դպրոցը, որին ես փորձում եմ օժանդակել, օգնել, օգտակար լինել, և Գորիսում կա Աշոտ Սաթյանի անվան դպրոց, երկու եղբայրներ իրար կողք նորից հավաքվել են, և այդ կապը փորձում ենք ստեղծել հիմիգվա նոր սերունդը։ Դե կտրվել էլ անհնարին է, փաստորեն այնտեղ այնպեսի երկու կարևոր
արժեքներ կան մշակույթային, որ այտենց չեք կարող թողնել ու կտրվել։ Այո։ Եվ ես նոտաներով, գործիքով, ինչով ասես հնարավոր է փորձում եմ օգտակար լինել։ Դե ընդհանրապես երբ որ խոսեցինք արմատներից, ես կցանկանայի ասել, որ յուրաքանչյուր մարդի համար պետք է թանկ լինի իր արմատը։ Շնորհիվ դրա ինքը կարողանում է իր այն հավաքել ու կարողանում է դրսևորել մաքսիմալ։ Եթե նա մոռանում է արմատից, նա նաև դուրս է ընկնում ընդհանուր հունից, նա կորցնում է կյանքի նպատակը։ Շատ անգամ ես հանդիպում եմ արտասահմանում շատ հայեր, որոնք շատ թախիցով հիշում են հայրենիքը եւ այլն, եւ ես հասկանում եմ, նրանք կտրված են արմատից։ Վերջերս ես Ամերիկայում եմ, Լոս Անջելեսում, ես տեսա, որ հիմնականում գնում են հայ, ուրեմն Երևանից եկած երկիչներին, գնում են ասենք մեր կատարողներ, այո, մեծ նոստալգիա, Ալեքս Դալիչը, Լեփ Լեցուներ, վերջերս այնտեղ 70-ականների համերգներ եւ Օրբելանին մեծարեցինք մենք այնտեղ, շատ կարևոր հանգամանք է։ Մեկ զարմանում ես միևնույն ժամանակ, որ արտասահմանում ապրելով նրանք չեն մերվում նաեւ նրանց մշակույթային ուրեմն գոթողների հետ։ Բայց ես կարծում եմ, մեր զգացումը եւ միևնույն ժամանակ պահպանողականությունը դա կարող է տալ շատ լավ արդյունք եւ ստեղծագործությունների մեջ եւ գործնեության մեջ։ Եվ այսօր կոմպոզիտորների միության մասին, երբ որ ես խոսում եմ, ես ասում եմ, մենք չունենք միայն Հայաստանի կոմպոզիտորների միություն, մենք ունենք կոմպոզիտորների միություն, որը պետք է իր կողքը հավաքի աշխարհի շատ երաժիշտներին, կոմպոզիտորներին եւ բանակցությունները գնում են։ Այսօր աշխարհի կոմպոզիտորների համար դա իրենց տունը, օջախը պետք է լինի, չէ՞։ Նույնիսկ մենք սարքեցինք, օրինակ, Պենդերեցկուն մեր պատվավոր միության անդամ, որտեղ արյան մեջ հայի արյուն կա, չէ՞։ Մենք էլ դեզ ենք, չենք ման են գալիս տեսնենք, ու մեջ հայի արյուն կա։ Միշել Լեգրանին եւ այլն, շատ հետաքրքիր բան է, որ հետագայում ասենք թե նայեն մեր սայթը, տեսնեն, որ հա, սա էլ հայի հետ կապ ունի, սա էլ հայի հետ կապ ունի, սա էլ հայի հետ կապ ունի։ Իսկ մենք ունենք փայլուն կոմպոզիտորական դպրոց, ուղղակի պետք է նորմալ ներկայացվի։ Ես կարծում եմ, մեծ աշխատանք է սպասվում եւ պահանջվում։ Եվ նաեւ ես հիմա նայում եմ, հասկանում եմ, որ մենք բավականին շնորհալի երիտասարդներ ունենք ստեղծագործող։ Այո, փայլուն ստեղծագործողներ, երիտասարդ ունենք, որը դա իրանց հետևել, իրանց ուղղակի այնպես բաց չթողնել, էլի միջազգային մրցույթների դափնեկիր են, եւ ասենք թե նրանք ապրում են դուրսը, այդ պետք է կապել, եւ ես այսօր վաղորով ահագին գործարել եմ, որ կապեմ իրենց Հայաստանի հետ։ Այո, իհարկե։ Այդ դուք բազմաժանր ստեղծագործող եք, հա, եւ էստրադային երգեր եք գրում, եւ վերջերս իմացել եմ նաեւ փոփոպերա եք գրել փոքրիկ, երկու օպերա, Լիլիթ եւ Հեքիաթ։ Լիլիթ եւ փոքրիկ Ցարխեսը Սթոֆմանի Հեքիաթի։ Նաև սիմֆոնիկ օրկեստրի համար ստեղծագործություններ։ Ես երեք սիմֆոնիա, սիմֆոնիկ բազմաթիվ ստեղծագործությունների, մյուզիկլների եւ այլն։ Եվ վերջերս էլ արժանացել եք արտաված մրցանակի, նաև այո, նաև թատրոնի համար եք երաժշտություն գրել։ Այո, այո։ Այ ես գիտեմ, որ դուք բազմաթիվ մրցանակներ ունեք, եթե ես ուզենամ նույնիսկ անգիր սովորեմ եւ հիշեմ, կարողա չկարողանամ, բայց կարծում եմ, որ կա մի շատ թանկարժեք մրցանակ, այ որն է ձեր համար ամենաարժեքավոր եւ թանկ մրցանակը, որ ստացել եք ձեր այս ստեղծագործական կյանքի ընթացքում, բուրըն կյանքի ընթացքում, որտեղ նույնիսկ անգարել չեք ունեցել։ Ես առաջի իմ մրցանակը ստացա եւ դրա համար հիշում եմ 68 թվականին Մոսկվայում համամիութենական զուգատեսակար կոմպոզիտորների եւ իմ սիմֆոնիկ վարիացիաների համար ես ստացա այդ մրցանակը։ Ինձ համար շատ թանկ էր այդ մրցանակը, որտեղ ես դա գրել եմ 20 տարեկան հասակում, այդ ստեղծագործությունը սիմֆոնիկ նվագախմբի համար։ Եվ շատ հիշարժան է, արտասահմանում, երբ որ ես առաջին տեղ գրավեցի Հունգարիայում,
երբ ողջ Եվրոպայից հավաքվել են երիտասարդ կոմպոզիտորներ, իվալն 76 թիվներ կարծեմ, այնտեղ երբ ես կարողացա այդ ընդհանուր շրջանակների մեջ գրավել առաջի տեղը, մնացած մրցանակները դե եկել են, անցել են, գնացել են, դրա համար մրցանակները անցողիկ են, բայց արված գործը մնում է։ Ես նաև ուզում եմ հասկանալ, այ դուք նաև վարչական, այսպես ասած, ինչ որ ղեկավար պաշտոն եք կրում, կարծում եմ ինքը կարևոր շատ բան է մեր կոմպոզիտորների համար, միության համար ավելի ճիշտ, բայց երբ եք հասցնում ստեղծագործել, որովհետև դա բավականին մեծ սենց գործ է, չէ՞, դրված ձեր ուսերին։ Խանգարում է ստեղծագործելու։ Ես ասեմ, որ ժամանակ առ ժամանակ ես ղեկավարել եմ տարբեր ուղակներ, ասենք թե երիտասարդ ժամանակում ես ղեկավարել եմ Բաբաջանյանի անվան ուսումնարանում տեսական բաժինը, հետագայում ես ղեկավարել եմ Երևանի կամերային նվագախումբը, հետագայում ես ղեկավարել եմ արվեստին ծանոթ եք, ես նաև ստեղծագործել եմ, որովհետև գիտեք ինչ, եթե մարդ ղեկավարում է, նա պետք է չմոռանա, որ ինչի համար է, նա ղեկավարում ում համար է ղեկավարում։ Ղեկավարությունը, ղեկավարումը դա պաշտոն է, իսկ ստեղծագործելը դա կոչում։ Չէ՞։ Ես կարծում եմ, մարդ պետք է ուղղակի չկանգնի, նա պետք է գտնի ժամանակ։ Շատ մարդիկ ասում են, ես իմ կյանքս նվիրեցի, ասենք թե դրա համար այս բանը չհասա, ես չեմ ուզում այդ խոսքերը ես ասեմ, որ կյանքիս վերջում, ես ուզում եմ հասնել նրան, որ եւ սա անեմ, ինչի վերջում, դա վերջի սկիզբն է, դե ես չէ, ուզում եմ ասեմ, որ մարդ եթե ինքը ստեղծագործող է, նա պետք է կարողանա միշտ իրեն ձևի մեջ պահել։ Այ եւ ինձ հետաքրքրում է հիմա, օրինակ, պետությունը, միության ինչ որ աջակցություն ցուցաբերում է, ոնց այդ կապը պետություն եւ միություն, կոմպոզիտորների միություն, ինչքանով է կարողանում ձեզ օգնել, որովհետեւ դա շատ կարեւոր ստրուկտուրա է, չէ՞։ Ուրեմն կոմպոզիտորների միավորումը, ասեմ, որ միավորում է կոչվում, ունի կոմպոզիտորների եւ երաժշտագետների միավորում կորցրել է իր ստատուսը վաղուց արդեն։ Ցավոտ հարց է։ Ես իհարկե պետք է ձգտեմ, որ նորից վերականգնի ստատուսը կոմպոզիտորների միություն, որովհետև միավորումը կոշիկի միավորում է, ինչ որ չգիտեմ ինչ, վաճառողների միավորում եւ այլն եւ այլն, սա միություն է, միավորվում են տարբեր մտածողության մարդիկ, այստեղ մեր մոտ մի նպատակ կա, դա երաժշտություն գրել։ Երկրորդը, ուրեմն միությունը դարել է ՀԿ-ը, այսինքն հասարակական կազմակերպություն, եթե առաջել էր ինքը իրենից, ասենք թե պատկերացնում այդպիսի կառույց, բայց նա շատ լավ ֆինանսավորվում էր եւ Մոսկվայի կողմից եւ այստեղ, ես համեմատության համար ասեմ, այն ժամանակ 3 միլիոն ռուբլի միայն Մոսկվան էր տալի, Հայաստանն էլ իր հերթին բան էր անում, բայց այն ժամանակ ստրուկտուրան նենց էր, որ մեզ տալիս էին շատ քիչ հոնորար, այդ հոնորարը կազմում էր 0.005%, մնացածը պետությունը վերցնում էր, շնորհիվ դրա նա նորից վերադառնում էր շինարարության, կոմպոզիտորների, ուրեմն ստեղծագործական, ուրեմն ստեղծագործությունները գնելով եւ այլն եւ այլն, կատարումներով եւ այլն եւ այլն։ Այժմ փոխվել են վիճակը, մենք ՀԿ ենք, հասարակական կազմակերպություն, ֆինանսավորում չկա։ Փաստորեն դուք ինքնաֆինանսավորման վրա եք։ Ինքնաֆինանսավորում է լինում, ճիշտ է, ես կարող եմ ասել, որ աջակցում են որոշ կառույցներ ժամանակ առ ժամանակ, աջակցում են եւ պրեզիդենտական ֆոնդերից եւ տարբեր ֆոնդերից, կամ ինչ որ մեծահարուստ կարող է անել, բայց ես կարծում եմ դա սխալ ճանապարհներից մեկն է, որովհետեւ ես կարծում եմ կոմպոզիտորները կարող է ապրել ավելի լավ, եթե ստրուկտուրան փոխվի, որովհետեւ այդ ստեղծագործությունները կատարվում են բոլոր հեռուստակայաններով, ռադիոներով,
եթե հերոստակայանները, ռադիոները այդ տոկոսը, որը պարտադիր էր հին ժամանակներում, վճարի կոմպոզիտորների միությունը, կոմպոզիտորների միությունը ոչ ողորմություն կխնդրի, ոչ էլ կդառնա մեծապատի մուրացկան, հովանավոր, որովհետև այն ինչ որ արվում է, դա շատ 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 ավելի է, քան ստեղ ոչ մի հաղորդում, ոչ մի թատերական ներկայացում, ոչ մի բան առանց երաժշտության չի լինի։ Դուք խոսում եք, ու ես անդադ մտածում եմ, որ ամբողջ կյանքում մարդ սպասում է։ Երբ ծնվում ես, սպասում ես, երբ պետք է մեծանաս, գնում ես դպրոց, սպասում ես, երբ պետք է ավարտես, ընդունում ես ինստիտուտ, սպասում ես, երբ պետք է վերջացնես աշխատանքի, ամբողջ կյանքը մարդ սպասման իրավիճակների մեջ է, դրսում սպասում ես, ներսում սպասում ես, այ ձեր ամենախոշոր մեծ սպասելիք ունեք այդպիսի սպասելիք։ Ես ասում եմ երիտասարդներին, պետք է կարողանան սպասել։ Կարևորը սպասել կարողանալն է, սովորել սպասել, որովհետև յուրաքանչյուր գործ, որ թանակը նույնիսկ չի չորացել, ուզում ես կատարես, եթե սպասում ես, ինչ-որ որոշ փոփոխություն ես մտցնում, եթե ինչ-որ մի բան նի պետք է հասնես, պետք է սպասես, հասնես, որովհետև դա աշխատանք է, ամեն օրվա աշխատանքն է, սպասել, ուղակի սպասել, դա նշանակում է մահանալ, ավելավ է աշխատանքի մեջ լինել, այդ սպասողականությունը աշխատանքի վերածել եւ այդպես սպասել հետագայում, դա ամեն ինչ որ լինում է պիտի լինի, ամեն ինչ նախապես որոշված է, մենք ունենք ուղակի կամք, Աստված տվել է մեզ կամք, այդ կամքը պետք է աշխատացնել եւ շարունակել գործնեությունը, այլ ոչ թե ձեր ու ոտը նստել ու սպասել, սպասել, նստել թաղտի սպասել բախտին, այո, այդտենց ասացված կա, չէ, պետք է գործել, պետք է աշխատել, սպասել, ուղակի սպասել ոչ մեկի ոչ մի բան չի բերի, դա պետք է աշխատել եւ խոսել ստեղծագործող մարդու հետ եւ չխոսել սիրուց ուղակի անհնարին է, այդ ձեր բոլոր աշխատանքները ես թվում, ինձ թվում է դա միայն սիրո արդյունք է, որովհետեւ եթե դրա մեջ սիրո, եթե նույնիսկ կաթիլ չլիներ, չէր կարող, ճիշտ է, համաձայն եմ, առաջի հերթին դա սերը դեպի Աստված, Աստված հասկացողությունը շատերի համար անձ է կամ ինչ-որ երևույթ, այո, ես կարծում եմ, որ սերը դա ավելին է, սերը դեպի շրջապատը, սերը դեպի այն ինչ որ անում ես, համենայն դեպս իմ ողջ արվեստը իրոք դա սեր է, երկերը սիրո մասին են հիմնականում, նույնիսկ դենց է դա, եթե հայրենիքի մասին այլ է, սեր դեպի հայրենիք, չէ, անպայման չի սեր դեպի կին, այդ սուրբ է, սա սուրբ բան է։
ես գիտեի, որ դուք վաղուց իրար հետ չեք հանդիպել, մտածեցի ու կանչեմ, որ վաղուց չեք հանդիպել, հետո ես իմացել եմ, որ նաև Ալբերտը ձեր աշակերտն է եղել։ Այո, ուսանողը։ Ձեր ուսանողն է եղել։ Այո, կոնսերվատորիայում կոմպոզիցիայի բաժինը ինքը երբ որ ավարտեց, դա իր երկրորդ մասնագիտությունն է։ Եվ ես կասեմ, փայլուն գործ արեց ինքը այդ ժամանակ իր դիպլոմային աշխատանքով, հիմի շատ լավ երկեր է գրում, ես վերջերս ճիշտ է սիմֆոնիկ գործեր չի գրում, չգիտ զբաղված է, զբաղված է, ոչինչ։ Պետական պաշտոնյա է, այսպես ասած, ես հիմա ինձ ասեց Ալբերտը, թե ինչ պաշտոն է գրավում, հիմա Հանրապետության նախագահի վերահսկողության ծառայության իրավաբան, կոմպոզիտոր եւ վերջերս իմացել եմ, որ նաեւ հապ կոմպոզիտորների միության անդամ է, այո, ինքը։ Շնորհակալ եմ։ Ես անպայման կուզեի նշել, որ Արամ Արամիչը շատ կարևոր դեր ունի իմ կյանքում եւ կոնսերվատորիայի տարիներին եւ ասպիրանտուրայի տարիներին եւ երբ որ ես ավարտեցի, դա ամենևին չնշանակեց, որ մեր հարաբերությունները դադարեցին, այլ հակառակը շարունակվեցին եւ վերածվեցին լավ բարեկամության։ Եվ հիմա իմանալով, որ այսպիսի հաղորդում է լինելու, ես սիրով ներկայացա։ Միանգամից համաձայնվեցի, ասես չնայած օղալիքի գործեր ունենով, բայց հետո զանգեցի, չէ, ես համաձայն եմ։ Այդ կողմից ես բախտավոր մարդ եմ, որ իմ ուսանողների հետ հետագայում դառնում եմ ընկեր։ Դա նայած է, որ դուք բացառիկ մարդ եք։ Ալբերտ, իսկ դու ո՞նց ես կարողանում այդ աշխատանքը եւ ստեղծագործել իրար համատեղես։ Երբ ես աշխատում, երբ ստեղծագործում։ Ինչո՞ւ աշխատել ուտածու ստեղծագործում ես։ Լինում է նաեւ այդպես, բայց հիմնականում ստեղծագործական ժամերը դրանք երեկոյան ժամերն են եւ հանգստի ժամերն են։ Կարծում եմ պարոն Սատյանը եւս կհաստատի, որովհետեւ բայց այն առումով, որ իրար խանգարում են թե ոչ, ոչ, որովհետեւ փող լրացնում են դրանք։ Իրավաբանությունը մի քիչ արվեստից հեռու է, բայց նաև փող լրացնում են առումով, որ երբ որ ունենում ես հոգևոր սննդի կարիք, նվագում ես քեզ համար եւ դա արդեն բավական է, եթե ոչինչ չանես։ Իրավաբանությունը շատ է, չէ՞, պետք լինում հոգևոր սննդի կարիք։ Շատ շատ չոր։ Այո, այդպես է։ Իսկ ի՞նչ հետաքրքիր հիշողություններ ունեք մեր մայստրոյի հետ կապված այս ուսանողական տարիներում, որ տպավորվել է ձեր մեջ։ Հիշում եմ, որ մենք ամեն շաբաթը երկու անգամ սիրով հանդիպում էինք եւ քննարկում էինք ոչ միայն կատարված աշխատանքը երաժշտության բնագավառում, այլ նաեւ քաղաքական քննարկումներ էինք ունենում, զրույցներ, եւ այդպես ամեն դեպքում չէինք սահմանափակվում երաժշտության շրջանակներում։ Եվ ես իսկապես հպարտեմ, որ Արամ Արամիչը 7 տարի կոնսերվատորիայում ինձ ուղեկցել է։ Շնորհակալ եմ, Ալբերտյան, դա փոխադարձաբար է։ Շնորհակալ եմ։ Որովհետև դա քննարկում չի միայն, դա այն է, որ արվեստագետը պետք է ունենա որոշակի ձիրք, պոզիցիա։ Նա պետք է շատ լավ հասկանա, ինչ է կատարվում աշխարհում։ Նա պետք է հասկանա բոլոր այն խոչընդոտները, որը սպասվում են։ Չէ՞ որ յուրաքանչյուր կոմպոզիտոր, որ մտնում է կյանք, նա պետք է պատրաստ լինի շատ դժվարության։ Դա ամենածանր մասնագիտություններից մեկն է, որովհետև ի տարբերություն ուրիշ արվեստներին ես ոչ մի բան չեմ ասում, ոչ գրականությանը, ոչ նկարչությանը, որը տեսանելի է կամ կարող ես ձեռ տալ։ Մերը անհասկանալի։ Ժամանակին ասում էին, դա աստվածային ոլորտ է։ Այո։ Եվ դրանով զբաղվում էին այն մարդիկ, որոնք աստծո կողմից շնորված էին։ Եվ այդ վիճակի մեջ պետք է ընկնի ապագա ստեղծագործողը, որ գալիս է իմ դասարան, նա պետք է դա հասկանա։ Մեկ-մեկ պետք է ինքը նույնիսկ ընտանիքից հրաժարվի,
կարողապատ այդպիսի վիճակ է լինի։ Հրաժարվի շատ լավ բաներից, որը ուրիշի համար գայթակղություններից, այո, զոհաբերություն։ Դու պետք է այ որ ասում ենք ժամանակ չկա, ժամանակ չկա, ոչ իր մոտ կա, ոչ իմ։ Դա ոչ թե գալիս է միայն նրանից, որ մենք համ հասարակական գործնեություն ենք տակվում կամ էլ ինչ որ ադմինիստրատիվ, դա այն պահանջն է, որը դու ստանում ես քո արվեստից եւ շփվում ես ուրիշ արվեստներով։ Ամենա մեծ ծավալ ունեցող արվեստներից մեկը, որի ասենք գեղագիտական բարձրության մասին Հեգելը շատ է ասել եւ կատեգորիաներից մեկը ազդեցության առաջինը դրել է երաժշտությունը։ Բիսմարկը ժամանակին ասել է, որ ինձանով լինելը ես երաժշտությունը կարգել էի, որովհետև շնորհիվ երաժշտության կատարվում են հեղափոխություններ։ Դու երաժշտությունը ասես մի տեսակ անմիջական կապ ունի դիեզերքի հետ։ Մի շատ կարևոր նշանակություն էլ ունի երաժշտությունը, կարծում եմ սրտեր գրավելու լավագույն միջոցն է, եւ բոլոր երաժիշտները, ովքեր այդ փորձը ունեն, կհաստատեն, կարծում եմ, մանավանդ կոմպոզիտորները, հակառակ սերը սիրտը գրավելու լավագույն միջոցը երաժշտությունն է։ Եթե տղամարդու սիրտը գրավում են ստամոքսի միջոցը, ես դեպքում կանանցիր։ Ես գիտեի ականջների, բարձում են երաժշտությունը։ Կանանց մի ամսակ անցել է, ինչի մասին ես խոսում։ Բայց մեր կյանքում իհարկե մեզ դեր են խաղում կանայք։ Ճիշտ է ասում Ալբերտը։ Դա այն է, ինչի վրա ազդում է երաժշտությունը։ Քանի որ մեր հաղորդումը Կանգար երկուսի համար է, այստեղ միշտ երկու հետաքրքիր մարդիկ իրար հանդիպում են, բայց ունեմ նաև ավանդական մի հարց, ձեր կյանքի ամենացանկալի կանգարը, որ երբևէ ունեցել եք։ Ալբերտ ջան, պատասխանը ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Շատ անսպասելի հարց է, իրականում ես էլ այդ ընթացքում մտածում եմ, ինչ պիտի ես պատասխանեմ։ Որտեղ միշտ պահա լինում, չէ՞, որ պետք է կանգ առնել առաջ գնալու համար, ու չես կարող անընդհատ քայլես։ Եվ որ ծաղիկներ բերեք, այնտեղ, որտեղ միշտ բերում են, դա իմ կանգարը կլինի երևի վերջին։ Տխուր բան եմ ասում, բայց ինչ ասեմ, ես կանգարը դա եմ պատկերացնում, ուրիշ կանգար չեմ, կամ ստեղծագործական կանգար։ Եվ որ դու արդեն չես գրում, բայց ես ասեցի, նայած արվեստագետ, արվեստագետի մեջ այդ գրելու ունակությունը, ցանկությունը միշտ լինում է, եթե լավ արվեստ է, տագետը նա կանգար պետք է չունենա, որովհետև սենց բոլորս է գիտենք, որ մատերիայի մի ձևից փոխում եմ, գնում եմ մյուս ձևը, կանգարը դա սարսափելի մտածեմ կանգարի մասին։ Իսկ եթե ուզում եք մի փոքր ավելի հումորային, դա համարենք վերջին կես ժամը այստեղ կանգար, հաղորդման շրջանակներում կանգարում ենք։ Շատ լրջացրեցին, չէ՞։ Մենք շատ լրջացրեցին մեր կանգարը։ Ոչ, ամեն ինչ ունի։ Հա, ունի ճիշտ է։ Մենք հասկանանք, որ կանգարն է սա։ Վերջին կես ժամում հաճելի կանգար ունեցանք ձեր մոտ, ձեզ մոտ հյուրընկալվելով։ Այո, շնորհակալություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ մեր կանգառում հյուրընկալելու համար, ձեր միջավայր ունենալու համար։ Այսպես կարծում եմ ստացվեց կանգառը։ Ես էլ եմ այդ կարծիքին եւ դի շնորհակալություն հայտնեմ ոչ միայն հրավերի համար, նաեւ պարոն Սատյանին անակնկալ հյուրի կարգի վիճակ ունենալու համար եւ մի բանի համար եւս, որ ինձ վաղուց ստեղծագործական թեմաներով, որ երաժշտական թեմաներով հաղորդման չի ներավիրել, այլ միշտ ներավիրում են քաղաքական թեմաներով։ Ես դες կտրեցի քաղաքականությունը։ Կարոտել է ես մասին խոսել, իսկապես շնորհակալ եմ շատ։ Ես էլ շնորհակալ եմ, որ Ալբերտի հետ այսօր նորից հանդիպեցի կրկին անգամ։ Եվ ինչ ասեմ, ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Ես ձեզ ստեղծագործական բարձր վերելքներ եւ այն սպասումները, որ ասացիք, միշտ լինի այդ վիճակը, որ անընդհատ մի նոր եւ լավ բանի սպասեք։ Այսպես սիրելի հեռուստադիտողներ, այսպեսին էր այսօրվա մեր կանգառը, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք գտնվում էինք Արարատ հյուրանոցում, որը մեզ տրամադրել էր այս գեղեցիկ կանգառը, եւ նաեւ հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Արամ Սաթյանը եւ նրա ուսանող Ալբերտ Անցյալը։ Եվ հիմի ընկեր։ Այո, եւ արդեն ընկեր Ալբերտը։
եւ ասում են պետք է ապրել այնպես, որ ներկայությունդ լինի հաճելի, իսկ բացակայությունդ նկատելի։ Ապրեք, ստեղծագործեք, սիրեք միմյանց, կհանդիպենք։